Գորիսից Շուշի ձգվող ճանապարհի մեջտեղում պատմական քաշաթաղն է հայ մատենագրության մեջ հիշատակվող աղահեչկը, որն ըստ 7-րդ դարում ստեղծված աշխարհացույցի մեծ հայքի Սյունիք նահանգի 12 գավառներից մեկն է։ Քաշաթաղն էլ Ադրբեջանին բռնակցված մյուս բնակատեղերի նման խաշնարածների լեզվին ու ճաշակին համախուն չնորանուն ստացավ Լաչին։ Եվ հանկարծ ճանապարհներին թրքալեզու ցուցանակներ հայտնվեցին։ Քարինտակը դարձավ դաշալթի, քարագլուխը դաշբաշի, բերդաձորը դալադարասի, քարավաճառը քելբաճար։ Տեղանուների հայաշունչ անաղարտ անվանումները առժամանակ պիտի մնային ձեռագրերում և հիշատակումներում։ Լաչին վերանվանված պատմական քաշաթաղի տարածքում Կարմիր Ադրբեջանը Կարմիր Կրեմլի հետ որոշեցին Կարմիր Քրդաստանը հորինել։ Հայաստանը Արցախից կտրելու ամենակարճ ու թրքաբարոլ լուծումն էր։ Այստեղ մի հատ Լիչկա Ղանլի գյուղ, այս գյուղը Ղանլիքյան, այսինքն Ղանլի արյունա, չէ՞։ Ինչ որ թուրքականա արյան հետ կապ ունի, տեղանունների հետ արքիրը, չէ՞։ Այն տարիներին ամեն ինչ արյան գույն պիտի ունենար։ Կարմիր Թուրքիա, Կարմիր Ադրբեջան, Կարմիր Քրդստան, Կարմիր Բանակ։ Արյունոտ օղակում հայտնված քաշաթաղը նախ հայաթափվեց, որին էլ հաջորդեց մշակութային կոթողների ջարդ ու թրկացումը։ Նույն բախտին արժանացած այս սրբատեղին էլ Արարատից այն կողմ է, Վանի նահանգում։ Ծիծեռնավանք։ Խորհրդային տարիներին այն վերանվանվել ու դարձել է Դյուսլու։ Վաղ միջնադարից հիշատակվող բնակավայրը հայտնի է համանուն Ծիծեռնավանքի հուշահամալիրով։ Երանավ բազիլիկ եկեղեցին հայ ճարտարապետության մեծ արվեստ կոթողներից մեկն է, որն էլ անշուշտ խորհրդային տարիներին ազերի պատմաբանների ուշադրությունից չէր կարող վրիպել և իրենցով անելու թրքաբարո գործընթացն արդեն սկսված էր։
Մեզ արդեն ծանոթ Դավուտ Ախունդովը նկարագրելով Ծիծեռնավանքի ճարտարապետությունը գրում է. «Տաճարը բացառիկ լուծումներ ունեցող կառույց է. Հեթանոսական ծագում ունի, որն ավանդաբար պահպանվում է Ադրբեջանի տարածքում կառուցված քրիստոնեական եկեղեցիներում. Նմանատիպ կառույցներ չկան ոչ Հայաստանում, ոչ Վրաստանում. Այդ մեկ անգամ ևս հաստատում է, որ նրանք ալբանական ծագում ունեն»։ Սա անշուշտ պատեպատ զարգվող իր արմատները փնտրող և չգտնող ժողովրդի ներկայացուցչի կարծիքն է, որը խորհրդային տարիներին այնքան թմկահարվեց ու մնաց անպատասխան, որ իրենք էլ հավատացին իրենց իսկ հորինած ստին։ Այս ետապան ի հանգստյան, իչյալ մարմինով ի գերեզման, տեր աստվածատուր, տեր Ռստակեսյան, հարազատ որդիք, տեր Գեորգ, տեր Գրիգոր, Հայրապետ, Դանիել, Պապն, Մերո, մեր Պապը, Տեր Յոհանես, Սկսյալ, այսինքն սկսվել է, տեսնենք, շարունակություն ես վերևնա, սա արդեն հանգուցյալի հոգևորական լինելու խորհրդանիշն է։ Անիմաստ բանավեճի մեջ չմտնելու համար Ախունդովին պատասխանենք իր հայրենակից Չինգիզ Աբդուլայևի խոսքերով. Մտնելով անհարքի վեճի մեջ մենք ադրբեջանցիներս փրփրած բերաններով սկսել ենք ապացուցել, որ Ղարաբաղի տարածքում կանգնած են բացարձակապես ալբանական հուշարձաններ, այլ ոչ թե հայկական։ Բակինսկի Ռաբոչի 1988 թվական թիվ 236. Ծիծեռնավանքը կամ Ծիծառնու վանքը իր անունը ստացել է վաղ շրջանից, համենայն դեպս 9-րդ դարից այդ անվանք վանքը արդեն մատենագրության մեջ հիշատակվում է։ Մասնագետները գտնում են, որ վանքը հիմնադրվել է հեթանոսական տաճարի հիմքերի վրա։ Սա ըստ ճարտարապետական հորինվածքի և հատակագծի ուսումնասիրության են հանգել այդ եզրահանգման, բայց կարող եմ ավելացնել, որ մասնագետների կարծիքը մի ավելորդ անգամ հաստատում է հենց վանքի իսկ անունը, Ծիծեռնավանք, որտեղ ծիծեռնակ թռչունի պաշտամունքը հայերի մեջ տարածված էր հեթանոսական շրջանից, և շատ հավանական է, որ այդ անվանք տաճարը դեռևս հեթանոսական շրջանում նույն տեղում գոյություն ունեցած լիներ։ Ծիծեռնավանքի եկեղեցին ունի 4 մուտք, մեկը հյուսիսից, երեքը հարավից։ Մուտքերը բավական բարձր են, համենայն դեպս բարձրահասակ մարդը առանց խոնարհվելու կարող է հանգիստ մտնել եկեղեցի։
Այս տեսակ բարձր մուտքեր ունեին հատկապես վաղ միջնադարյան հայկական եկեղեցիները եւ որը մի յուրատեսակ արտացոլումներ դարի ոգու շնչի, այսինքն մի տեսակ հզորության արտահայտություններ։ 17-րդ դարում վանքը պարսպապատվել է, աշխատանքներն իրականացրել է Քաշաթաղ գավառի Մելիք Հայկազը 1613 թվականին։ Այդ մասին պատմող շինարական արձանագրությունը մինչև 1988 թվականը պահպանվում էր դարպասին կից պատի մեջ ագուցված վիճակով, բայց շրջանի տարածքի ազատագրումից հետո, այն է 92 թվականի մայիսից հետո, այդ արձանագրությունը արդեն տեղում չէր։ Տեղում չէր նաև եկեղեցու հարավային մուտքի 3 մուտքերից արևմտյան կողմի դռան գլխին ագուցված արձանագրությամբ քարը։ Մի շարք արձանագրություններ 1988-ից 92 թվականների միջակայքում ադրբեջանցները ոչնչացրել էին արդեն։ Իդեպ 85 թվականին առաջին այցելության ժամանակ ընդամենը մի փոքր անցկեր բացվել տանիքից։ Հիմա տանիքի մեծ մասը կենտրոնական նավով փլված վիճակում է։ Դա տեղի ունեցել ոչ մի անգամից, այլ աստիճանաբար տարեստարի քարեր են թափվում եւ հիմա էլ դեռ փլուզումը շարունակվում է։ Աստվածային գենագործությամբ, որով պայծառացություն կյամ տնորինելով զմերս ամենայն, անցայլով զուն շնորհեցի փարս հայրենի կամաց խոց, խաչյալ ուրախայրենի գնաց, բաց երկինքն էր ծիծեռնավանքի գմբեթը դարձել ու Աստծու աչքից ամեն օր արցունք էր կաթում մամրոտ քարերին։ Հեռավոր շեն ու խնկաբույր օրերի արձագանքները չմարեցին ու չհանգան։ Ծիծեռնավանքն էլ լոծվեց ու սրբագործվեց, Քաշաթաղն էլ դեմքին խաչարեց, աղոթեց առաստված ու ծառ տնկեց։ Այստեղ ինձ համար շատ մեծ նշանակություն ունի այս եկեղեցին, շատ մեծ, որտեղ եկեղեցի կա, այդտեղ դպրոց կա, գիտեք, չէ, ես բարձիկների շատ բարձրաստիճան ընկերների վերել էի այստեղ, ասեցին, պան Մելիքյան, ի՞նչ է գրված այդ արծիվի, տեսնում եք, արծիվը Թուրքի յաթաղանը ջարդել է, ասեցի, գրված է թաղեցյալ լինիմք և ոչ խոնարիմք։ Օ՜, ասաց պարոն Մելիքյան, այն ժողովուրդը, որ կարողանում է իր եկեղեցու վրա այսպիսի նախադասություն գրել, դա իրոք երբեք չի կորելու։ Ուրեմն, մենք հավերժական ենք, մենք գիտենք, որ մեր հողն է, դրա համար ենք պայքարում, ձեր եղբայրները, ձեր քույրերը պայքարեցին այս հողի համար, շաղախված է արյունով այս հողը, և մենք պարտավոր ենք պահելու, շենացնելու, այսօր շենացնելու։
Ամեն ազգ ժողովուրդ ի վերուստ իրեն բաժին հանած մի կտոր հող է ցանկապատել, տուն տեղ է դրել, վարել, ցանել, ծարտ ընկել ու հայրենիք կոչել։ Հայրենիքը Աստծո պարգևն է։ Պահել կնշանակի Աստծո տվածը երկրպագել։ Հակառակ դեպքում հայրենիքը դատարկ հող է, անպետքություն։